բոլորը եւ բոլորս ունեցել ենք եւ ունենք մեղքեր։ Մեղքեր ունեին Զաղուբյանը եւ Քոչինյանը, բայց արեցին այն, ինչ արեցին, ստեղծեցին երկիր։ Մեղքեր ուներ Նժդեն, բայց Նժդեն պահեց Զանգեզուրը։ Մեղքեր ուներ Դրոն, բայց Դրոն կռվեց թուրքի դեմ։ Մեղքեր ուներ Անդրանիկը, բայց Անդրանիկի պատվին այսօր երկեր են երգում։ Վստահ եմ, որ մեղքեր ուներ Մոնթեն, բայց Մոնթե անունով երդվում են։ Մեղքեր ունեն Ռոբերտն ու Սերժը, ունեին Վարդանը ու Աշոտը, մեղքեր ունի Բալասանյան Վիտոն, բոլորը մեղքեր ունեն, բայց նրանց երեխաները մի ամբողջ կյանք ման են գալու գնուխները բարձր, որտեղ բոլոր մեղքերով հանդերձ, նրանք թուրքի տակ չեն պարկել, թուրքին հոգիները չեն ծախել, նրանք կռվել են թուրքի դեմ և հաղթել են թուրքին։ Իսկ դուք պարկել եք թուրքի տակ և ձեր երեխաները մի ամբողջ կյանք պատերի տակ են մանգալու, իսկ անունները և ազգանները վստահ են փոխել են, որ չնեն բոզի տղա։